Նշանով միկրոֆոն վերցրի, որ հետև կադրել անենք։ Ախր, կադրել անենք։ Ապա եկը լեցվեք։ Սետ մոնալի, հա, էլև։ Դրեք։ Շվաստավ կաչ ունեմ, բայց Ապա իմ համար մեկ է ուշի։ Երևան թե չի Երևան, այսի ասեմ։ Եթե շատ են հայերեն խոսողները, ուրեմն պիտի consecutive լինի։ Տեխնիկական մաս ասեմ, որ ծանրացներ ասեմ, որ So, how are we going to show the... I will tell. Yeah. Because there are like a gentleman like that she can sit close to the then we can do a rotation, democracy. So don't worry. Please. Yeah, no, I prefer to be no? Yeah? Yes. Sorry. Just welcome you first and then. But then, how are you? Հարգելի գործընկերներ, մենք եթե պետք է խոսենք իրարքի Կնդրում մենք սկսում ենք մեր միջոցառումը, ամես եք այդվան։ Հարգելի գործընկերներ, հարգելի ներկաներ, շատ հարգելի տիկին Թերեզա Սանչեսը։ Մենք այսօր այլընտրանք կազմակերպության հետ միասին, պարոն
համալսարանի նախաձեռնությամբ կազմակերպել ենք այս հալիճում պրոֆեսիոնալ քննարկում, ամենայն դեռ ստեղծել ենք դրա հնարավորությունը միջազգային արժույթային հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավար տիկին Թերեզա Սանչեսի մասնակցությամբ, որպեսզի քննարկման առարկա դառնա այս շաբաթների ընթացքում մեր հասարակությանը, մեր տնտեսավարող սուբյեկտներին անհանգստացնող այնպիսի մի հարց, ինչպիսին փոխարժեքի այս վայրուվերումներն են, տատանումներն են։ Մենք բոլորս ունենք մեր կարծիքը, այս ամենի վերաբերյալ կարծիքը երբեմն մակերեսային սիրողական մակարդակով արտահայտվում է նաև զանգվածային լրատվամիջոցներով, այստեղ մեղավոր են նաև տնտեսագետները, կա նաև պրոֆեսիոնալ համապարփակ քննարկումների արդյունքում հնչած կարծիքներ կան դրանք նույնպես, սակայն դա լավ տեղ չի հասցվում։ Ես կարծում եմ, որ այսօր այն հնարավորությունն է, որ մենք պետք է կարողանանք հույժ կարևոր այդ խնդրի վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել, որովհետև իրական փոխարժեքի ինչպես ձևավորման, այնպես եւ դրա կյանքում գործադրման մեխանիզմներն ամենատարբերն են, ստեղծված իրավիճակը ոչ ստանդարտ է Հայաստանի Հանրապետությունում, որովհետև երբ մենք մի կողմից գործ ունենք իրավիճակի հետ եւ անընդհատ բարձրաձայնում ենք այն հնարավորությունը, այդ թվում նաև մեր արտահանողների համար, որ մեծ շուկա կունենան, բայց մյուս կողմից եւ չենք տեսնում հակազդող այն ուժերը, մասնավորաբար ռուբլու այն գահավիժումը եւ դրա ազդեցությունը մեր տնտեսության վրա, եթե մենք խորքային վերլուծություն չենք կատարում գլոբալացման, ընդհանուր ինտեգրացման այս գործընթացներում խորքային շատ ավելի երևույթների մասին, որոնք այսօրվա այս պրոցեսները, վայրիվերումները պայմանավորում են ըստ էության ոչ միայն ինտեգրման այս գործընթացներով, այլև երկարատև տնտեսական կայուն աճի նախադրյալների չստեղծմամբ, այս օրերին երբ փորձ է կատարվում սոցմոնետար լծակներով պրոցեսը կարգավորել, այս ամենը չի կարող ունենալ ցանկալի արդյունքներ։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում, ինչպես Կենտրոնական բանկը, այնպես եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունեն բավարար ներազդման լծակներ, միջոցներ, ես կարծում եմ այս քուճապային տրամադրությունները իսկապես կհանվեն, դա կարող է տևել, չեմ կարողանում ասել, մեկ շաբաթ, երկուս, բայց իմ կանխատեսումները օգտի պեսիմիստական են։ Այսօր այս ստեղծված իրավիճակում ես մնում եմ լավատես։ Այժմ ես սիրով խնդրեմ։ Սարքսյան, դուք ասեցիք, որ հեղինակության մամուլով ոչ պրոֆեսիոնալ մեկնաբանություններ են։ Այսօր դարձել որ պրոֆեսիոնալ։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում, երբ կա եւ երկխոսության հնարավորություն, երբ լսել կողմերին, արտահայտել դիրքորոշումներ, այս լսարանը իր կազմով, հարգելի պրոֆեսոր Ոստանջյան, այդ հնարավորությունը այդուհանդերձ ստեղծում է։ Այլապես հյուրընկալվել, եթե շատ հարմար առիթ է մեր զանգվածային լրատվամիջոցների մոտ այդ մասին արտահայտել տեսակետ նույնպես։ Ես կարծում եմ, որ պրոդուկտիվ է առավել բանավիճային, այսպես կոչված քննարկում, երբ կան կողմեր, դա միշտ ավելի պրոդուկտիվ է եւ այսօր մենք տիկին Սանչեսին լսելուց հետո կարծում եմ հենց հնարավորություն կունենանք արտահայտվելու, որովհետև ի վերջո նաև Արժույթի միջազգային հիմնադրամի մասնակցությամբ են, նրանց երաշխավորություններով են մեր կառավարող մարմինները առաջնորդում այս կամ այն գործիքների կիրառման արդյունավետության եւ այլնի հարցերում։ Եվ այսպես ես սիրով խոսքը տրամադրում եմ տիկին Սանչեսին։
Սանչես, thank you։ Մենք ունենք նաև Վերցրեք ու հայերեն լեզու թարգմանություն մենք ունենանք, բայց ցանկալի կլիներ, որ նրանք ովքեր դրա կարիք ունեն, այսինքն անգլերեն լեզվի հայերեն թարգմանության տարիանում փոքր-ինչ ավելի առաջ նստեն, որպեսզի լսեն անգլերեն թարգմանությունը, այլապես եթե լինի յուրաքանչյուր կուրսից հետո թարգմանություն, կարող է մի փոքր երկար է։ Ինչպես անենք։ Սինխրոն չի լինում, consecutive տիպի, որտեղ պետրոններ չկան։ Consecutive translation? I think consecutive translation would be best. Լինում խոսում է հետո No problem. Böyle patron içiyor baba. Böyle. No, it's okay. It's okay. Don't worry. You want to sit down? I know you can sit down. You can sit down. You guys require it. You can share it. Here. No? But here is falling down. Sorry. Or maybe here? Okay. No, there are too many devices. Yeah. No, it's okay, it's okay. Don't worry. Okay. It's okay. For me, it's not no. Worry that here is like it's falling down. Okay, Do you feel comfortable with that? Okay. Yeah, I can move this. Okay. Okay, can we start? Okay, thank you very much, everybody. And I'm very grateful for such a large and lively audience today. Շատ ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ այսքան մեծ թվով մարդիկ, մեծ թվով ունկնդիրներ ունենք եւ շատ աշխույժ քննարկում է ակնկալվում։ I would like to thank you, the Department of Economics of the Yerevan State University, for this invitation. Ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետին այս հրավերի համար։ I saw in the announcement that the title of the presentation that was still preliminary was a very kind of appealing one, talking about the exchange rate. That is a major issue now. Ինձ համար, երբ որ ես տեսա հայտարարությունը, որով հայտարարվում էր այսօրվա հանդիպման միջոցառման մասին, բավականին գրավիչ էր, որովհետև այնտեղ նշված էր, որ այսօր խոսելու ենք փոխարժեքի մասին, ինչը բավականին հետաքրքրող թեմա է այսօր։ I understand that this responds to the people's concern about this issue, but sorry, yeah. Ինչն էլ երևի պատասխան իհարկե մարդկանց այսօր մտահոգող խնդրի։ These are concerns that are very legitimate because things are getting complex in the world. Եվ սրանք խիստ օրինաչափ մտավախություններ են, որովհետև ամեն ինչ սկսվում է բարդանալ միջազգային եւ ընդհանրապես համաշխարհային տնտեսության մեջ։ But sometimes maybe there is an excessive concern because people don't have a lot of information or the right information. Բայց երբեմն հնարավոր են դեպքեր, երբ քանի որ մարդիկ չունեն բավարար կամ ճիշտ ինֆորմացիա, դա չափից ավելի է լինում այդ մտավախությունը։ But it's very difficult because information is changing from one day to another. Եվ շատ դժվար է, որովհետև տեղեկությունները օր-օրի են փոխվում։ So my goal today will be
as the International Monetary Fund to contribute to share with you as much information as we have. Եվ այսօր իմ դերը որպես Արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացուցիչ ձեզ հետ հնարավորինս շատ տեղեկությունների հաղորդակից դարձնելն է։ Okay, so then after this introduction, I would like to present the three blocks that I will use in this presentation. Ներատական ասկոսից հետո ներկայացնեմ 3 հիմնական բլոկեր այսօրվա քննարկման։ This is a presentation that I had been giving in other venues, so maybe it's already familiar to some of you. Այս զեկուցումը ճիշտ ասած արդեն տարբեր վայրերում ներկայացվել է եւ հնարավոր է որ ձեզնից ոմանց արդեն ծանոթ լինի։ But during this presentation today, I will try to update some of the information that has been changing in the last few weeks. Սակայն այսօրվա զեկուցման ընթացքում կփորձեմ ավելացնել նաեւ այն տեղեկությունները կամ քարտուղարերը, որոնք ըստ էության վերջին շրջանում են տեղի ունեցել։ Although the story and the direction continue to be the same. Թեև բովանդակային առումով եւ հիմնական ուղղությունների առումով շատ բաներ նույնն են մնացել։ Okay, so at the beginning I will start talking a little bit about global outlook in the world. Նախ կուզեի սկզբում մի փոքր խոսել համաշխարհային հեռանկարների վերաբերյալ։ This is very important because to understand what is going on now in Armenia, we need to understand what is happening in the world. Սա շատ կարևոր է այն պատճառով, որովհետև որպեսզի կարողանանք պատկերացում կազմել Հայաստանում այսօր տեղի ունեցող զարգացումների մասին, մեզ անհրաժեշտ է նաև իմանալ, թե ինչ է տվյալ պահին տեղի ունենում համաշխարհային տնտեսությունում։ And also to understand that these are developments that are affecting all the countries. Միևնույն ժամանակ անհրաժեշտ է հասկանալ, որ սրանք այն զարգացումներն են, որոնք ազդեցություն են ունենում բոլոր երկրների վրա։ Then I will focus the discussion on Armenia outlook and what are the challenges. Այնուհետև հաջորդ բաժնում կանդրադառնամ Հայաստանի վերաբերող հեռանկարներին եւ այն մարտահրավերներին, որոնց բախվում է Հայաստանը։ And then I will end with some words about what to do, what are the policy options, what are the tools that we have to handle this development. Վերջում խոսքս կեզրափակեմ անդրադառնալով այն հնարավոր տարբերակներին քաղաքականության եւ գործիքների, որոնք կարող են կիրառվել այս դեպքում։ So the first thing is, I think it's important for everybody to have a clear understanding about what is going on in the world economy. Առաջին հարցը, որը կարծում եմ բոլորիս համար կարևոր է հասկանալ, այն է, թե ինչ է տեղի ունենում համաշխարհային տնտեսությունում։ This is a table that presents our projections, the International Monetary Fund projection for 2014, this year, and for next year, for different regions in the world. Այս աղյուսակում ներկայացվում է Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումները տարբեր տարածաշրջանների համար, ինչպես 2014-ին, այնպես էլ 15 թվականին վերաբերող։ And also I have included a road that is new 2015 because projections are changing. Everybody is revising the projection. Եվ այստեղ մի տող եւս ավելացրել եմ, նշելով 2015 թվականի նոր կանխատեսումների տողը, որովհետեւ ամեն ինչ շատ արագ է փոփոխվում եւ կանխատեսումներն էլ պատասխան այդ փոփոխություններին փոխվում են։ So the main message from this table is that the global recovery is still fragile and uneven. Հիմնական ուղերձը, որ կարելի է կարդալ այս աղյուսակից կամ այս սլայդից այն է, որ համաշխարհային տնտեսության վերականգնումը դեռևս շարունակում է անհամաչափ եւ փխրուն մնալ։ What does imply? Does imply that the world as itself is growing below potential, below the 4% and 5% that we saw in the past from the world. Սա նշանակում է, որ համաշխարհային տնտեսության աճը դեռևս ներուժից կամ պոտենցիալից ցածր է։ Ներուժը, որ նախկինում պատկերացնում էինք 5-4%, հիմա ավելի ցածր է։ And in addition, there are a lot of differences across regions. Միևնույն ժամանակ նկատվում են խիստ տարբերություններ տարբեր տարածաշրջանների միջև։ The US economy is finally recovering, and we see the US economy growing next year by 3%.
Միացյալ Նահանգների տնտեսությունը ի վերջո վերականգնվում է եւ հաջորդ տարի կանխատեսվում է, որ 3%-ով կաճի։ The 3.1 is our projection. The 3 in brackets is the consensus in the market. It's still preliminary. 3.1%-ը ԱՄՀ-ի կանխատեսումն է։ 3%-ը, որը ներկայացված է քառակուսի փակագծերով, դա արդեն շուկայում համաձայնությունն է, որ այդ կոնսենսուսն է, որ աճը կլինի 3%։ But this implies that almost everybody right now see this recovery as taking place and getting some kind of solidity. Սակայն ընդհանուր առմամբ այս կանխատեսումը ցույց է տալիս, որ ինչ-որ առումով համաձայնություն կա, որ աճը կկազմի, աճը կարձանագրվի եւ այդ շրջանակում կլինի։ However, we are facing problems in the European Union, and this is a major concern for us. Սակայն միևնույն ժամանակ խնդիրներ կան Եվրամիությունում, եւ դա լուրջ մտահոգություն է մեզ համար։ The European Union continue to having structural problems to resume growth. Եվրամիության երկրներում դեռևս կան կառուցվածքային խնդիրներ, որոնք հնարավորություն չեն տալիս դեռևս աճի տեմպը վերականգնել։ And back in October, we thought the European Union will manage to grow by 1.4. Եթե դեռևս հոկտեմբեր ամսին մենք կանխատեսում էինք, որ Եվրամիության երկրներում աճը կկազմի 1.4%, However, the European Central Bank has recently announced that they believe growth will be around 1.1, not so optimistic. Սակայն Եվրոպական կենտրոնական բանկը վերջերս հայտարարել է, որ նրանց կանխատեսումների համաձայն տնտեսական աճը 1.1% կլինի, ինչը այնքան էլ լավատեսական չէ։ This is the result of a major adjustment in European economies, as you may know. Ինչպես հավանաբար տեղյակ եք, սա հետևանք է եվրոպական տնտեսություններում տեղի ունեցող լուրջ ճշգրտման։ The financial system still is in trouble. Ֆինանսական համակարգը շարունակում է դեռևս խնդիրների, դժվարությունների մեջ լինել։ Credit is not flowing into the economy. Վարկային ներդրումները դեռևս չեն կատարվում տնտեսության մեջ։ And domestic demand remains very weak. Եվ միևնույն ժամանակ բավականաչափ թույլ է ներքին պահանջարկը։ Then we have the other important regions that we call emerging markets. Մյուս կարևոր տարածաշրջանը, որը մենք համարում ենք ձևավորվող կամ զարգացող շուկաներ, This includes a very large group of countries from Latin America, Asia, որտեղ ներառված են ինչպես Լատինական Ամերիկայից, այնպես էլ Ասիայից մեծ թվով երկրներ, also from Central Asia and Russia, Armenia. It's a very large group of countries. ինչպես նաև Կենտրոնական Ասիայից, Հայաստանը եւ մեծ խումբ երկրներ։ These are countries that have a lot of potential to grow. Սրանք երկրներ են, որտեղ բավականին մեծ պոտենցիալ, աճի պոտենցիալ կա։ As an average, we still believe that they could grow around 5%. Միջինացված ցուցանիշներով մենք դեռևս կարծում ենք, որ կաճեն այդ երկրներում տնտեսական աճը շուրջ 5% կկազմի։ But this is a projection that we may need to revise later this year. Սակայն այս կանխատեսումը եւս միգուցե անհրաժեշտ լինի փոփոխել այս տարվա ընթացքում։ Especially because there are concerns about the growth in some specific emerging economies. Որովհետև որոշակի մտավախություններ կան կոնկրետ տնտեսություններում, կոնկրետ երկրներում։ One of those is China, that still is growing at 7%. Դրանցից մեկը իհարկե Չինաստանն է, որը շարունակում է աճել շուրջ 7%-ով, below the 9% that China achieved in the past. Որը ավելի ցածր է, քան 9% աճը, որ նախկինում արձանագրվել էր Չինաստանում։ And also with a very excessive focus on real estate and construction. Եվ այստեղ իհարկե շատ մեծ է ուշադրությունը կենտրոնացումը անշարժ գույքի եւ շինարարության ոլորտի վրա։ That has some sustainability problems. Որը իհարկե կայունության շարունակելու իմաստով որոշակի խնդիրներ է առաջացնում։ And also the other major economy that is in trouble is the Russian economy. Մյուս իհարկե խոշոր տնտեսությունը, որը հանգել է խնդիրների, դա Ռուսաստանի տնտեսությունն է։ For a combination of issues that we will discuss later. Որը պայմանավորված է մի շարք խնդիրների կամ հարցերի համակցումով, որոնք կքննարկենք մի փոքր ուշ։ The first one is the oil price that is declining. Դրանցից մեկը իհարկե նավթի գնի անկումն է։
There are also a serious structural problem in the Russian economy. Կան նաև լուրջ կառուցվածքային խնդիրներ ռուսական տնտեսության մեջ, With the business climate, կապված գործարար միջավայրի, governance, կառավարման and lack of investment either in the private and the public sector, եւ մասնավոր եւ պետական հատվածում ներդրումների պակասով։ plus all of these geopolitical issues that came out this year with the crisis in Ukraine and so on and so forth. Որոնք ուղեկցվում են նաև մի շարք աշխարհակաղակական խնդիրներով, որոնք ի հայտ եկան այս տարի կապված Ուկրաինայի հետ եւ այլն։ So back in October, we thought that the Russian economy would remain like a flat, 0.5% of growth. Եթե հոկտեմբեր ամսին մենք կանխատեսում էինք, որ աճը Ռուսաստանի տնտեսությունում կկազմի 0.5%, այսինքն անփոփոխ կմնա։ But now, recently, the Russian authorities, the Ministry of Finance and Economy, they published a new projection of 0.8 negative. Սակայն համաձայն վերջին կանխատեսումների, որոնք հրապարակվել են Ռուսաստանի ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարարության կողմից, այդ ցուցանիշը բացասական է կազմելու 0.8% մինուս։ At the end, all of these factors will impact Armenia. That's why I also include Armenia in the table. Ի վերջո այս բոլոր գործոնները իրենց ազդեցությունն են ունենալու Հայաստանի տնտեսության վրա, դա է պատճառը, որ մենք վերջին սյունյակում ներառել ենք առանձին նաև Հայաստանը։ That's why we believe that this year growth could be below 3%. Եվ կարծում ենք, որ այս տարի աճը կլինի 3%-ից ցածր։ And we see some possibility to go back to a growth about 3%. Մենք տեսնում ենք որոշ հնարավորություններ, որպեսզի տնտեսական աճը 3%-ից բարձր մի քիչ լինի։ If the right policies are implemented. Եթե իրականացվեն ճիշտ քաղաքականություններ։ Although we may need to revise this projection later on, but that's something that we can discuss later next year. Իհարկե մենք հնարավոր է որ փոփոխենք այս կանխատեսումը եւս, սա ինչ որ բան է, որը կարող ենք քննարկել արդեն հաջորդ տարի։ So I have already anticipated some of the risks in the previous projections. Նախորդ կանխատեսումների արդեն իսկ կարող ենք որոշակի առումով ենթադրել, թե ինչպիսի ռիսկեր կարող են առաջանալ։ But it's important to understand that when we make any type of projection, we always have to identify the matrix of risks, downside risk, or upside risk. Սակայն կարևոր է նաև այն հանգամանքը, որ ցանկացած դեպքում կանխատեսում անելիս մենք պիտի առանձնացնենք այն ռիսկերի աղյուսակը, որոնք կարող են բերել թե աճի եւ թե նվազման։ Some of those risks are materializing right now. Այդ ռիսկերի որոշ մասը այժմ նյութականանում է։ And the risks could be grouped in these 4 blocks. Եվ մենք ըստ էության կարող ենք ռիսկերը խմբավորել ըստ այս 4 հիմնական ենթախմբերի։ First of all is the level of geopolitical risk that continue very high in the world and in the region. Նախ պիտի խոսենք աշխարհակաղակական ռիսկերի մասին, որոնք շարունակում են բարձր լինել, ինչպես ընդհանուր աշխարհում, համաշխարհային, այնպես էլ կոնկրետ այս տարածաշրջանում։ We are only not only concerned about the geopolitical issue with Russia and Ukraine and so on, but also with the situation in the Middle East. That is very worrisome. Մեզ համար ոչ միայն անհանգստացնող եւ մտահոգող է Ռուսաստանում ու Ուկրաինայում տեղի ունեցող զարգացումները, այլև միջին արևելքի զարգացումները։ Because when geopolitical risks are high, investors are postponing decision of investment. Որովհետև ցանկացած դեպքում, երբ որ աշխարհակաղակական իրավիճակը դժվարին եւ խնդրահարույց է, ներդրողները սկսում են հետաձգել իրենց ներդրումների կատարումը։ There are also risks that I already mentioned related to the situation in China and in Russia. Կան նաև ռիսկեր, որոնք առնչվում են Չինաստանի եւ Ռուսաստանի իրավիճակի հետ։ And the third risk or challenge, I will call the third one, I will call it challenge instead of the risks, is the US economy. Երրորդ կողմը ավելի շուտ մարտահրավեր կանվանեի, քան ռիսկ, որը վերաբերում է Միացյալ Նահանգների տնտեսության հզորացման կամ ամրապնդման։ That is why is a challenge, because the US economy is growing, is coming back. Եվ ինչու է սա մարտահրավեր, որովհետև Միացյալ Նահանգների տնտեսությունը վերականգնվում է։ But because of this process, the central bank of the US, the Federal Reserve, Սակայն դրա հետևանքով
Կենտրոնական բանկը, Միացյալ Նահանգների կենտրոնական բանկը, Fed Reserve կամ դաշնային համակարգը, դաշնային պահուստների համակարգը has announced that they will change the monetary policy հայտարարել է իրենց դրամավարկային քաղաքականության փոփոխության մասին, to tighten the monetary policy a bit որպեսզի դրամավարկային պայմանները խստացվեն, to avoid inflation in the US. Միացյալ Նահանգներում գնաճից խուսափելու նպատակով։ That we anticipate that there will be an increase in the interest rate Դրա արդյունքում մենք ակնկալում ենք, որ տոկոսադրույքների աճ կարձանագրվի, and probably some flows of capital will go back to the US եւ կապիտալի որոշ ներհոսք կարձանագրվի դեպի Միացյալ Նահանգներ, because it's a very safe place to do business. որովհետեւ այն դառնում է անվտանգ վայր, որտեղ կարելի է բիզնես իրականացնել, That will increase the demand of US dollar in the իրավիճակ, որտեղ Միացյալ Նահանգները կարծես that is beyond what everybody was projecting after the summer. որը ըստ էության խիստ տարբերվում է այն կանխատեսումներից, որոնք կատարվում էին դեռևս ամռանը։ This is the chart that we put together in October. Այս գծապատկերը կազմել են հոկտեմբեր ամսին։ I updated because I think it's important to show how the risks that we anticipated materialize. Եվ մենք ըստ էության այս սլայդը չթարմացնել, որպեսզի ցույց տանք, թե այն ռիսկերը, որոնք կանխատեսում էինք, ինչպես նյութականացան։ Look at this. Back in October, we anticipated that the oil price would go down, Եթե դեռևս հոկտեմբերին մենք կանխատեսում էինք, որ նավթի գինը կնվազի, but there was a huge uncertainty about what it could move forward. սակայն նույն The oil prices of $18-19 per barrel. 18-19. Այդ ժամանակ էր, որ կատարվում էր օպերատորների կողմից նավթի վաճառքը 80-90 դոլարի միջակայքում էր։ However, as you have seen in the newspaper, all the time in the news, now oil prices are in the bottom of this chart. They are now around $60 per barrel. Today is 59. Yeah. Բայց հիմա ինչպես արդեն լուրերով էլ լսած կլինեք, արդեն 1 բարելի դիմաց գինը նվազել է մինչև $60 եւ 59 այսօր։ And why this is happening? What we know about that? Ինչ գիտենք այս մասին, ինչի է նման զարգացում տեղի ունենում։ The decline in oil prices was the result of a decreasing demand because the global economy is subdued. Պատճառներից մեկը, որ նավթի գնի անկում է արձանագրվել, այն է, որ պահանջարկը նավթի նկատմամբ նվազել է կապված տնտեսության, համաշխարհային տնտեսության զսպված զարգացման հետ։ Also because there was an increase in supply coming from alternative producers. Միևնույն ժամանակ առաջարկի աճ կա, որովհետև այլընտրանքային արտադրողները սկսել են ավելի մեծ առաջարկով հանդես գալ։ Basically, these new technologies that the US and Canada and Australia are implementing. Խոսքը վերաբերում է նոր տեխնոլոգիական լուծումներին, որոնք կիրառվում են Միացյալ Նահանգների, Կանադայի եւ Ավստրալիայի կողմից։ But on the other hand, also back in October, operators they were anticipating that the crisis in the Middle East will reduce the supply. Միևնույն ժամանակ դեռևս հոկտեմբեր ամսին օպերատորները կարծում էին կամ կանխատեսում էին, որ միջին արևելքում տեղի ունեցող ճգնաժամի կամ կոնֆլիկտի հետևանքով պահանջարկը կնվազի։ However, despite of the conflict in the Middle East, the supply of oil has continued. Առաջարկը կնվազի, սակայն Yeah, so despite the conflict in the Middle East, the supply of oil to the global economy has continued. Սակայն չնայած այդ կոնֆլիկտը կամ հակամարտությունը միջին արևելքում շարունակվում է, առաջարկը չի նվազել, առաջարկը շարունակվում է բարձր դիմել։ And on the other hand, the OPEC, that is the of countries that produce oil, Մյուս կողմից արտահանող կամ նավթ արդյունահանող երկրների կազմակերպությունը
that supplies 40% of the global supply in the world. Որը ապահովում է համայն որպեսզի կարողանան որոշել շուկայում գինը։ This OPEC decided not to cut production. OPEC-ը եւս որոշել է արտադրությունները չնվազեցնել։ So the supply continue high, the demand is low, prices continue to go down. Առաջարկը բարձր է, պահանջարկը ցածր է, գները շարունակում են նվազել։ The expectations, that's our interpretation, is that the OPEC, with this strategy, want to keep other producers out of the market. Մեր կարծիքով այս OPEC-ի կողմից իրականացվող ռազմավարության նպատակը այն է, որպեսզի նրանք շուկայից ուղղակի հանեն, հեռացնեն այլ արտադրողներին։ Countries in the Middle East, like Saudi Arabia, they can survive with this low oil price. Օրինակ, Միջին Արևելքի որոշ երկրներ, Սաուդյան Արաբիան, կարող է գոյատևել, շարունակել գործունեությունը, անգամ նման ցածր գների պարագայում։ Because the production costs there are very low. Հաշվի առնելով այն, որ արտադրական ծախսերը բավականին ցածր են այնտեղ։ However, the new producers with new technologies are facing a little bit higher costs. Սակայն նույնը չի կարելի ասել նոր արտադրողների մասին, որոնց ծախսերը մի փոքր ավելի բարձր են։ So the expectation is that this strategy will keep these people out of the market and the price will stabilize at some point. Ուստի որ այլ դուրս կմղվեն շուկայից այդ արտադրողները եւ ժամանակի ընթացքում կայունացում կլինի գնի։ But still, despite all of this information, it's difficult to anticipate what will be the level of stabilization, but it will happen at some point. Սակայն անգամ այսպիսի տեղեկություններ ունենալու պարագայում շատ դժվար է կանխատեսել, թե կոնկրետ որ մակարդակում այդ կայունացումը տեղի կունենա։ And the follow, so, yeah, we can have questions at the end. I think we have time. Because the problem, I mean, the story here, like, okay, all of this is very good, but how this is affecting us here? Որովհետև այս ամենը շատ լավ է, այո, ներկայացնում ենք, բայց փորձենք հասկանալ, թե դրա ազդեցությունը մեզ վրա ինչպիսին է։ Well, this is affecting us because it's affecting Russia very much. Նախ սա ազդեցությունը զգացվում է մեզ համար, որովհետև այն շատ լուրջ խոշոր ազդեցություն է ունենում Ռուսաստանի վրա։ It's not only affecting Russia, it's affecting Brazil, it's affecting Colombia, it's affecting Venezuela, it's affecting all of the oil-producing countries in the world. Իհարկե այստեղ միակ Ռուսաստանի վրա չի ազդում, ազդում է Բրազիլիայի, Վենեսուելայի վրա, այն երկրների վրա, որոնք նավթ արդյունահանող, նավթ արտահանող երկրներ են։ It's also benefiting all of the countries that import oil. This is benefiting Europe, for instance. Բայց մյուս կողմից այն նպաստավոր է այն երկրների համար, որոնք հանդիսանում են նավթ ներմուծող երկրներ, օրինակ Եվրոպայի երկրներ։ Because now the Europeans will have more money to spend in goods and then increase import from other countries. Որովհետև նրանք ավելի շատ գումարներ են կարողանում խնայել, ապրանքներ առնել, ինչպես նաև իրականացնել ներմուծում այլ երկրներից։ But if we want to focus on a very important problem is about Russia. Սակայն մեզ անհրաժեշտ է ուշադրությունը կենտրոնացնել կարևոր խնդրի վրա, որը կապված է Ռուսաստանի հետ։ Because the impact on Russia is unfortunately is being negative. Որովհետև ցավոք սրտի Ռուսաստանի վրա այդ ազդեցությունը բացասական է։ Why? Because the Russia economy is very dependent on oil. Նախ այն պատճառով, որովհետև Ռուսաստանի տնտեսությունը մեծ կախվածության մեջ է նավթից։ As you can see in this chart, the growth in Russia, GDP growth, goes with the evolution of oil price. Ինչպես պատկերված է այս գծապատկերում, Ռուսաստանում տնտեսության աճը համահունչ է նավթի գների փոփոխություններին։ So when oil price goes down like now, Russia is going to have trouble to maintain a growing economy. Ուստի երբ որ նավթի գների այնպիսի անկում է առաջանում ինչպես հիմա է, այդ դեպքում շատ մեծ դժվարություններ են լինում կապված Ռուսաստանի տնտեսության աճը ապահովելու հետ։ So the problem with the oil price, plus the geopolitical problems, plus the structural problem in Russia, ուստի մի կողմից նավթի գների անկումը, մյուս կողմից աշխարհաքաղաքական զարգացումները եւ որոշ կառուցվածքային խնդիրներ, որոնք առկա են ռուսական տնտեսության մեջ, as a result, the ruble vis-a-vis the US dollar is depreciating very fast. Արձանագրվում է ռուսական ռուբլու կտրուկ անկում կամ արժեզրկում ԱՄՆ դոլարի նկատմամբ։ And you can see the chart, I think it's very illustrative. When oil price goes down, ruble goes up. Եվ այստեղ կարելի է տեսնել այս սլայդում, որը խիստ պատկերավոր ներկայացնում է, թե ինչպես նավթի գնի անկման հետ նվազում է նաև ռուբլու արձանագրումը։ So the following question would be,
how this is affecting Armenia. Now we go from the global to the more domestic thing. Հիմա փորձենք հասկանալ, թե դա ինչպես է ազդում Հայաստանի վրա, այսինքն համաշխարհայինից փորձենք գալ Հայաստանի տնտեսության վրա ազդեցությանը։ There are different channels that for this impact to take place. Այս ազդեցության փոխանցման համար տարբեր ուղիներ կան։ Two of the channels are through remittances and export to Russia. Դրանցից երկուսը վերաբերում են Ռուսաստանից կատարվող դրամական փոխանցումներին կամ մասնավոր տրանսֆերտներին եւ արտահանմանը Հայաստանից։ Because Russia economy is not doing that great, remittances, meaning the money that Armenian workers send to Russia, or to Armenia. Քանի որ Ռուսաստանի տնտեսությունը լավ վիճակում չէ, դրա հետևանքով այն գումարները, որ Հայաստանից այնտեղ արտագնա աշխատանքի մեկնածները ուղարկում են Հայաստան, is slowing down these amounts. Այս գումարները սկսում են նվազել, and especially the equivalent in US dollars. Հատկապես իրենց դոլարության համարժեքի առումով. Because now one ruble is equivalent to less amount of dollars. Զուտ այն պատճառով, որովհետև հիմա 1 ռուբլին դոլարային արտահայտության շատ ավելի քիչ արժի։ And the same is happening with export to the Russian economy. Նույնը վերաբերում է նաև դեպի Ռուսաստան կատարվող արտահանումներին։ And this is a channel, and it's important because you see in the other chart, growth in Armenia is very correlated to the growth in Russia, also in the European Union, because the European Union is also a major trading partner, but Russia is definitely very important. Եվ այս սլայդում ցույց է տրված, թե ինչպիսի կորելացիա կա Ռուսաստանի տնտեսության աճի եւ Հայաստանի տնտեսության աճի միջեւ։ But so far, you can see that Armenia has. Sorry? But so far, you can see, I mean, this is only data through 2014, Armenian economy has managed to get a growth rate that is about both of these trading partners. Բայց սա իհարկե 14 թվականի կանխատեսումն է ներառում, բայց այս պահին արդեն Հայաստանի տնտեսական աճի առումով Հայաստանը մի փոքր ավելի արագ է աճում, քան իր առևտրային գործընկերները։ And this is a real factor, a real channel, remittances and export, but there are other channels related to the exchange rate. Սրանք իհարկե երկու իրական ուղիներն էին, բայց մյուս ուղին կապված է փոխարժեքի հետ։ The same as the ruble vis-à-vis the US dollar is depreciating, it's increasing. Ինչպես ռուբլու դեպքում, որը արժեզրկվում է դոլարի նկատմամբ, the dram vis-à-vis the US dollar has depreciated in parallel. Զուգահեռ արժեզրկում է արձանագրվել նաև դոլարի նկատմամբ նաև դրամի մեջ։ I want to emphasize that this is happening in Armenia, but also it's happening in Georgia, for instance. And then we could see that this is happening also in many of the emerging markets in the world. This is a process that is helping the economy to adjust to a new situation. Because with the depreciation of the dram, Armenian exporters can become more competitive in the Russian market. And this is important because other competitors, not only Georgia, but other countries in the region, they may move in the same direction, so Armenia needs to keep a competitiveness high. Հայաստանին անհրաժեշտ է այդ մրցունակությունը բարձր պահպանել, որովհետև նույն ուղղությամբ կարող են շարժվել նաև այլ տարածաշրջանի երկրները, նույն Վրաստան, մյուս երկրները։ In addition, the depreciation of the grant will help families start getting money from abroad to have a much more amount of drams for consumption. Մյուս կողմից դրսից ուղարկվող գումարների դեպքում կարող են ավելի շատ գումար ունենալ այն ընտանիքները, ովքեր դրսից գումարներ են ստանում, որպեսզի սպառման համար օգտագործեն։ And on the other hand, on the third part, the other thing is that there will be an increase in the price of import. Մյուս հանգամանքը այն է, որ ներմուծման գները կբարձրանան։ And that could incentivize Armenian consumers to look up for Armenian products.
ինչ-որ առումով կարող է խթան հանդիսանալ, որպեսզի հայկական ապրանքներ սպառվեն։ The substitution, the capacity of substitution sometimes is very limited, we understand. Հասկանում ենք, որ երբեմն այդ ներմուծման փոխարինումը դժվար է։ But if the chain rate doesn't adjust, many of the Armenian domestic producers in food or any other type of domestic products will be in trouble. Սակայն եթե փոխարժեքի ճշգրտում տեղի չունենա, ապա ներքին շատ արտադրողներ խնդիրների առաջ կգտնվեն։ The other thing that another conclusion from this chart that I think is very illustrative is that this process is a process that is taking place in a situation which we have a lot of news and shocks sometimes from one day to another. Մյուս կարևոր հանգամանքը, որը ազդում է շարունակ իրավիճակի վրա, այն է, որ օրական կտրվածքով տարբեր լուրեր, տեղեկություններ են ստացվում։ Sometimes, for instance, if we look at the same chart, but instead of looking January, we focus on September. Եթե օրինակ դիտարկենք, թե ինչի վրա է ուշադրությունը կենտրոնացնում սեպտեմբեր ամսին, you could see that the trend has been moving, depreciating in a way that has been relatively smooth. Կարող ենք նկատել, որ այդ ժամանակից ի վեր արձանագրվում է դրամի արժեզրկում, բայց դա տեղի էր ունենում շատ այսպես հարթ եւ շատ առանց սահուն։ But for instance, in other countries in Georgia, we have the situation in which there was a depreciation and there was a kind of overshooting, and then when things come down, the exchange rates went down to some kind of more like a lower level. Իսկ ուրիշ երկրներում նկատվել էր ավելի թռիչքային աճ, արժեզրկում, օրինակ Վրաստանում, որից հետո նորից հասնելով ինչ-որ գերթռիչքի, այնուհետև նորից արժևորում էր տեղի ունեցել։ So the message for this chart is that this adjustment that is taking place, there is a risk that it could be bumpy. Այսինքն հիմնական ռիսկը այն է, որ այս ճշգրտումները տեղի ունենալուց հնարավոր է որոշակի վայրի վերումներ լինեն։ And then we will discuss later how we can do to make this adjustment as smooth as possible. Որին հետո կարող ենք քննարկել, թե ինչ կարող ենք անել, որպեսզի այս ճշգրտումը տեղի ունենա հնարավորինս սահուն։ Okay, so then let's in what are the effects of this depreciation? Այժմ խոսենք այն արդյունքների կամ ազդեցությունների մասին, որ նման արժեզրկումը ունենում է։ Yeah, we cannot deny when there is a depreciation in any country, there could be some pass-through to the price of imports. Իհարկե չենք կարող չխոսել այն փաստի մասին, որ երբ որ արժեզրկում է առաջանում, ապա դա իր հետևանքն է ունենում, ազդեցությունն է ունենում ներմուծման գների վրա։ Some import goods could become more expensive in the adjustment. Այսինքն այս ճշգրտման արդյունքում ներմուծվող ապրանքների գները ավելի բարձրանում են։ But fortunately, in Armenia, because of the macro stability achieved in the past, բայց հաշվի առնելով մակրոկայունությունը, որը հնարավոր էր եղել ապահովել Հայաստանում նախկինում, the inflation through November, sorry, մինչև նոյեմբեր ամիս գնաճը has been relatively low. համեմատաբար ցածր էր։ You see the line, the dash line here in the chart is the inflation that in November was around 2.6%. Նոյեմբերին 2.6% էր կազմում գնաճը։ And when you take out the more volatile elements of the inflation, Եվ երբ որ դրանից հանում ենք գնաճի ավելի տատանողական տարրերը, this is something that we call core inflation. այսինքն խոսքը վերաբերում է գնաճի հիմնական ցուցանիշին, The average in the economy has been relatively low through November. ապա մինչև նոյեմբեր ամիս համեմատաբար ցածր է եղել գնաճի ցուցանիշը տնտեսության։ That implies that the economy is in a better position to absorb this shock. Այսինքն սրանից հետևությունն այն է, որ տնտեսությունը ավելի լավ վիճակում է, որպեսզի կարողանա կլանել այդ ցնցումները։ I want to give an example to make a comparison. For instance, Russia, as an economy, is doing the same thing, is depreciating the ruble.
Ուղղակի ուզում եմ զուգահեռներ անցկացնել Ռուսաստանի հետ, որը ևս այս պահին արժեզրկում կամ որտեղ արժեզրկում է ռուսական ռուբլին։ However, inflation in Russia, even before the depreciation, was already 8-9%. Սակայն անգամ մինչև ռուբլու արժեզրկումը 8-9% էր կազմում գնաճի ցուցանիշը Ռուսաստանում։ So Russia is in a worse position than Armenia to absorb the depreciation. Այսինքն արժեզրկումը կլանելու տեսանկյունից Ռուսաստանը ավելի վատ վիճակում է։ And there are really risks that inflation could go to 2 digits, about 10%, then 12, 15. Եվ նույնիսկ լուրջ մտավախություններ կան, որ գնաճի մակարդակը կարող է հասնել մինչև երկնիշ մակարդակ։ This is why you may have noticed that the central bank of Russia on Monday increased the policy rates by 650 percentage points or basis points. 650. Դա է պատճառը, որ Ռուսաստանի կենտրոնական բանկը իր վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրել է 650%-ային կետով։ So that was done in an attempt to control inflation in Russia and to reduce the depreciation of the ruble. Եվ դա արվել է Ռուսաստանում գնաճի մակարդակը կառավարելու եւ արժեզրկումը նվազեցնելու համար։ That was done in a way that was unexpected, announced without giving any notice to anybody. Դա արվեց իհարկե բավականին չսպասված ձևով, առանց ինչ-որ տեղեկացնելու։ And this is also creating some confusion in the markets, in the world and in the region. Որը ևս որոշակի առումով խառնաշփոթ է առաջացնում ինչպես համաշխարհային շուկաներում, այնպես էլ տարածաշրջանում։ The other point that is also is favorable in Armenia is the fiscal position. Մյուս նպաստավոր գործոնը Հայաստանում դա ֆիսկալ կամ հարկաբյուջետային դիրքն է։ Armenia increased the deficit a lot during the crisis in 2008-2009. 2008 թվականների ճգնաժամի ժամանակ Հայաստանում դեֆիցիտի կամ պակասորտի ցուցանիշը կտրուկ աճեց։ You can see the deficit as a percentage of GDP reaches almost 8% of GDP. Որը կազմում էր շուրջ 8%։ That was the right policy. When there is a crisis, the budget has to spend more and collect less. Դա իհարկե ճիշտ քաղաքականություն էր, որովհետև տնտեսական անկման ժամանակ ծախսերը, բյուջետային ծախսերը ավելացնելը ճիշտ քաղաքականություն է։ After that, there have been an important fiscal consolidation. Դրանից հետո տեղի ունեցել հարկաբյուջետային լուրջ կոնսոլիդացում։ And then that's why we see now certain room for the budget to increase the support to the economy. Եվ հիմա տեսնում ենք, որ բյուջեում կան որոշակի հնարավորություններ տնտեսությանը աջակցելու համար։ Because growth is below 3%. Որովհետև տնտեսական աճի մակարդակը 3%-ից ցածր է։ And then there are some vulnerable people that could be affected by the depreciation. Եվ դրամի արժեզրկման հետևանքով նաև կան սոցիալական խմբեր, շատ խոցելի խմբեր, որոնք շատ լուրջ ազդեցություն կկրեն այդ արժեզրկման հետևանքով։ But apart from the budget, the Armenia has other tools to use now in this situation. Սակայն այս իրավիճակում գործադրելու համար բացի բյուջեից այլ գործիքներ Հայաստանը ևս ունի։ Some of those have already been used by the central bank or are being used by the central bank. Դրանց մի մասը արդեն իսկ կիրառվել է կամ կիրառվում է կենտրոնական բանկի կողմից։ The other instruments are the international reserves Խոսքը վերաբերում է միջազգային պահոցներին, that have been used, and then I'm going back to this, to intervene in the markets and to help the adjustment to take place in a way that is not that bumpy. որ այդ միջազգային պահոցների օգտագործման միջոցով կատարվել են միջամտություններ շուկայում, որպեսզի թույլ չտրվեն նման կտրուկ տատանումներ։ And then to facilitate now that the market participants, they find the new exchange rate. Որը նաև կօգնի, որպեսզի շուկայի մասնակիցները կարողանան որոշել կամ գտնել նոր փոխարժեք։ This is what we call this new price discovery. Սա մենք անվանում ենք նոր գնի որոշման գործընթաց։ This is a very complex
because the information is changing every day, especially information coming from Russia. Սա իհարկե բավականին դժվար process է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղեկությունները անընդհատ փոխվում են, հատկապես այն տեղեկությունները, որոնք ամենօրյա կտրվածքով ստացվում են Ռուսաստանից։ So market participants takes time. They need time to evaluate the new situation and to make decisions. Եվ շուկայի մասնակիցների համար ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի կարողանան գնահատել շուկայի նոր իրավիճակը։ And this is in a market that is small, like Armenia. Հատկապես այն դեպքում, երբ գործ ունենք այնպիսի փոքր շուկայի հետ, ինչպիսին Հայաստանի շուկան է։ It's taking longer to adjust this price as in other countries that will be more deeper and profound. Եվ այդ ճշգրտման գործընթացը մի փոքր ավելի ժամանակ է պահանջում, քան ավելի խորը շուկաներում։ The other set of tools that Armenia has are related to the supervisions and the supervision of the banking system. Գործիքների մյուս խումբը, որ Հայաստանը ունի, վերաբերում է բանկային համակարգի վերահսկողությանը։ What we call macroprudential. Այն ինչը մենք անվանում ենք մակրոպրուդենցիալ։ And I'm going to explain what that means because it's very technical. Ինչի մասին է խոսքը, քանի որ սա խիստ տեխնիկական է։ That means that because Armenia is very exposed to exchange rate shock. Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի համար խիստ ռիսկային է փոխարժեքի ցնցումը։ And it's an economy that is very dollarized because people has a high preference to hold dollars. Եվ Հայաստանի տնտեսությունը խիստ դոլարայնացված տնտեսություն է, որովհետև մարդիկ նախընտրում են դոլար պահել։ The central bank imposed on the banking system very high level of certain conditions. Կենտրոնական բանկը որոշակի խիստ պահանջներ է սահմանում բանկերի նկատմամբ, to make the banking system resilient to this shock. Որպեսզի բանկային համակարգը կարողանա դիմագրավել այս ցնցումներին։ What are these conditions? There are many, but what are the basic and the most important? Իհարկե մի շարք այդպիսի պահանջներ կան, բայց թվեմ դրանցից մի քանիսը։ The one is the one that we call the CAR, the capital adequacy ratio. Դրանցից մեկը կապիտալի համարժեքության ցուցանիշն է, հարաբերակցությունն է։ That in Armenia by law has to be 12%. Որը Հայաստանում օրենքով սահմանված կարգով անհրաժեշտ է ապահովել 12% մակարդակ։ What does mean? That means the banks have to have a very large capital in their balance sheet to support the operations that they have on the liability side. Պահանջում է, որպեսզի բանկերը իրենց հաշվեկիցում ունենան բավականին մեծ չափի կապիտալ, որն էլ օժանդակի իրենց գործունեության իրականացման։ As I say, in the world this is around 8%. In Armenia is more strict and is 12%. Եթե ընդհանրապես աշխարհում այդ ցուցանիշը միջինը 8% է, Հայաստանում այն ավելի բարձր է, 12%։ But on the other hand, if you look at the different information published by individual banks, Սակայն երբ որ ուսումնասիրում ենք այն տեղեկությունները, որոնք հրապարակվում են առանձին բանկերի կողմից, some banks are even more conservative and have a capital adequacy ratio of 16%. Որոշ բանկեր շատ ավելի պահպանողական են, եւ նրանց դեպքում կապիտալի հարաբերակցությունը, կապիտալի համարժեքության ցուցանիշը մինչեւ 16% է հասնում։ This capital is a buffer. It's something that bank should use to absorb losses when there is a shock in the economy. Եվ այս կապիտալն է, որ բուֆերի դեր են կատարում, որպեսզի ցնցումների առաջացման դեպքում այդ բանկերը կարողանան կլանել այդ ռիսկերը։ The saying that the central bank has a very high level of reserves, the banking system has to have a very high level of capital. Ճիշտ այն ձևով, ինչպես կենտրոնական բանկը պետք է ունենա պահուստների բարձր մակարդակ, այնպես էլ բանկերը պետք է բարձր կապիտալ ունենան։ Okay. Then the other thing is that there are other conditions that are related to liquidity. Because of the dollarization in the economy, the constraint of the liquidity that the banking system has to maintain are very high too. Եվ հաշվի առնելով տնտեսության զարգացումները շատ բարձր իրացվելիության պահանջներ են սահմանված բանկերի նկատմամբ։ And especially to address mismatches between US dollar and rand. Հատկապես փորձելով կարգավորել անհամապատասխանությունները, որոնք առկա են դոլարի եւ դրամի միջեւ։ So this is at present the current situation, and the following question is that what
we can do, no, to handle this very difficult situation. Սա իհարկե իրավիճակի նկարագրությունն է, հիմա անդրադառնանք նրան, թե ինչ կարելի է անել այս իրավիճակը շտկելու համար։ These are like a very general statements about what should be done, and I will try to illustrate that with concrete examples. Այստեղ իհարկե շատ ընդհանրական է ներկայացված, թե ինչ ուղղություններով կամ ինչ քայլեր պետք է ձեռնարկել։ The first thing that the authorities, and when I say the authority, meaning all together, central bank, private government, everybody together, parliament, all the authorities together, is working together to maintaining economic and financial stability. Առաջին հարցը, որի ուղղությամբ պետք է աշխատեն իշխանությունները ասելով ի նկատի ունեն կենտրոնական բանկը, կառավարությունը, ազգային ժողովը, բոլորը, դա այն է, որպեսզի պահպանվի տնտեսական և ֆինանսական կայունությունը։ How this is done? This is very difficult, but how this is done? Իհարկե դա անելը շատ դժվար է, սակայն ինչպես պետք է արվի։ First of all, the central bank using monetary instruments, մի կողմից կենտրոնական բանկը օգտագործում է դրամավարկային գործիքներ, allowing the markets to find the new exchange rate, որը հնարավորություն է տալիս, որպեսզի շուկաները կարողանան որոշել կամ գտնել փոխարժեքի նոր գինը։ In addition, we have the budget Մյուս կողմից մենք ունենք բյուջետ, պետական բյուջետ, that can also support and to mitigate the negative impact on the depreciation on people, որը ևս կարող է օգնել, աջակցել, որպեսզի մեղմեն այն բացասական ազդեցությունները, որ փոխարժեքը ունենում է մարդկանց վրա։ There is also a need to focus on inflation, that is what matter at the end of the day in Armenia. Մյուս կարևոր հանգամանքը գնաճի վրա ուշադրության սևեռումն է, որը ևս կարևոր հանգամանք է։ There are many prices in the world that are going down because of the oil price going down. Մի շարք գներ երկրներում նվազում են, պայմանավորված նավթի գների անկման հետ։ As you may know, the oil price is the most important commodity price in international markets. Որովհետև ինչպես ձեզ հավանականաչ հայտնի է, նավթի գինը ամենակարևոր ապրանքի գինն է շուկաներում։ So when oil price is gone down, other prices gone down as well. Ուստի նավթի գների անկումը իր հետ բերում է նաև այլ գների նվազում։ The debate in many countries like the Euro, for instance, now is about deflation. Եվ ըստ էության բանավեճը, որ հիմա նույն այս ժամանակահատվածում իրականացվում է Եվրամիության երկրներում, հենց վերաբերում է գնանկման կամ դեֆլյացիային։ So the government has to focus on making sure that this deflation is also coming to Armenia. Ուստի կառավարությունը պետք է փորձի ապահովել, որպեսզի այս գնանկումը նաև ինչ-որ կերպ Հայաստան գա։ And then we have other issues about the financial sector. Մյուս հարցերը կապված են ֆինանսական ասպարեզի հետ։ The financial sector now is in the middle of adjusting and, as I said, finding the new exchange rate price. Տվյալ պահին ֆինանսական հատվածը գտնվում է ճշգրտման փուլում եւ նոր գնի որոշման կամ նոր գինը հայտնաբերելու փուլում։ And also the central bank has instruments to help this process. Եվ կենտրոնական բանկն ունի գործիքներ, որոնք կարող են օգնել այս գործընթացում։ Then we have another item that is important is providing short-term support to the economy. Մյուս կարևոր ուղղությունը տնտեսությանը կարճաժամկետ օժանդակության տրամադրումն է։ This has to be done by executing, especially next year, the budget 100% if possible. Որը ենթադրում է հաջորդ տարի հնարավորության դեպքում 100%-ով բյուջեի կատարումը։ In the last few years, we have seen that major capital investment project in the budget has been under-executed. Որովհետև նախորդ տարիներին նկատել ենք, որ խոշոր կապիտալ ծրագրերը, որոնք ներառված էին բյուջեում, կատարվել են։ There was a very interesting and important debate in this year in June in the National Assembly about that, vis-a-vis what happened in 2013. Օրինակ դեռևս հուլիս ամսին ազգային ժողովում մեծ քննարկում էր իրականացվում հենց այդ հարցի կապակցությամբ, թե 2013 թվականին ինչպես էր ստեղծվել բյուջեն։ All of us, we have to go to work together, government authorities and international organizations, to make sure that these projects are executed and they provide support to growth, they provide jobs, and they provide economic activity.
Մենք համատեղ աշխատանքի միջոցով, ինչպես իշխանությունների, այնպես էլ միջազգային կազմակերպությունների, պետք է ապահովենք, որ այս ծրագրերը իրականացվեն, որոնք էլ կօգնեն ինչպես տնտեսության աճին, այնպես էլ աշխատատեղերի ստեղծմանը։ And this can be done because Armenia has the support of the international organizations and we are working together to achieve this goal. Եվ դա կարելի է իրականացնել, որովհետև Հայաստանը ունի աջակցություն է ստանում միջազգային կազմակերպությունների կողմից եւ համատեղ աշխատանքի շնորհիվ կարող ենք հասնել այդ նպատակին։ The other important item, a little bit more for next year, is that as soon as the situation comes down, it's important for the country to rebuild the buffers that have been used. Մյուս կարևոր գործոնը, որին անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, դա այն է, երբ որ իրավիճակը կայունանա, կարգավորվի, անհրաժեշտ է նորից վերաստեղծել այդ բուֆերները տնտեսության։ Depending on how things evolve, what is very important is that, as I said before, Armenia counts with the support of the IMF, the World Bank, everybody together to make that happen. Եվ դա շատ կարևոր է, ինչպես արդեն նշեցի, դրա համար կարող ենք նաև Հայաստանը օգտվել աջակցությունից, որը ապահովում է ինչպես Արժույթի միջազգային հիմնադրամը, այնպես էլ համաշխարհային բանկը։ But also, the Armenian government has to do a very important job in continuing with the implementation of structural reforms. Սակայն դրա համար նաև շատ կարևոր է, որպեսզի Հայաստանը շարունակի իրականացնել կառուցվածքային բարեփոխումները։ This structural reform goes in a very large range of issues. Կառուցվածքային այդ բարեփոխումները ընդգրկում են բավականին լայն ոլորտ։ Continue making the business environment more friendly is very important. Շատ կարևոր է շարունակել բարեփոխումները, որոնց արդյունքում գործարար միջավայրը ավելի նպաստավոր կդառնա։ That implies working on custom administration, tax administration, inspections. Որը ենթադրում է աշխատանք ինչպես հարկային, մաքսային վարչահարության, այնպես էլ ստուգումների ոլորտում։ The insolvency framework for these enterprises. Սնանկության, անվճարունակության դաշտի ուղղությամբ աշխատանքը։ The facilitation for people to get access to finance with collaterals. Գրավի առարկաների միջոցով ֆինանսական միջոցների ստացումը խթանելու համար։ Putting together a strategy for energy. Energy is very important. It's a very important issue in Armenia. Էներգետիկայի համար համապատասխան ռազմավարության սահմանումը, որը շատ կարևոր ոլորտ է Հայաստանի համար։ To improve sustainability but also efficiency. Որպեսզի մի կողմից բարձրացվի կայունությունը, սակայն մյուս կողմից նաև արդյունավետություն։ There is a need to continue with the open sky policy. Մյուս կողմից շատ կարևոր է շարունակել բաց երկնքի քաղաքականություն։ We have seen that the change in this policy has increased the number of flights that arrive to Yerevan on a daily basis. Մենք նկատում ենք, որ այս քաղաքականության արդյունքում կտրուկ ավելացել է ժամանումների թիվը, թռիչքների թիվը դեպի Երևան։ Has increased the number of arrivals by 50% last year. No, this year, sorry. Եվ այս տարի 50%-ով շուրջ 50%-ով ավելացել է թռիչքների թիվը։ It's very important that the government continue getting agreement on open sky policy with as many countries as possible in the world. Ուստի շատ կարևոր է, որպեսզի հնարավորինս մեծ թվով երկրների հետ ստորագրվեն բաց երկնքի համաձայնագրեր։ But it's critical to promote tourism in Armenia. Որն կարող է շատ նպաստավոր գործոն լինել Հայաստանում զբոսաշրջության զարգացման, զբոսաշրջության խթանման։ So what I said, the focus should be on current development also, and also on what are the medium-term policies that are going to help the country to get that. Ուստի մի կողմից անհրաժեշտ է ուշադրություն դարձնել ներկայիս զարգացումներին, մյուս կողմից դիտարկելով նաև միջնաժամկետ հեռանկարները եւ միջնաժամկետ հնարավորությունները։ I can't go quickly through some conclusion, but I believe that this can be done very quickly, and then we can go to question. Yeah. Ես մի քանի խոսքով ուղղակի եզրակացությունները ներկայացնեմ արագ, որից հետո անդրադառնանք հարցուպատասխանին։ So the conclusion is that the global economy, unfortunately, remains very fragile. Հիմնական եզրակացությունը այն է, որ համաշխարհային տնտեսության փոխրուն վիճակը ցավոք շարունակվում է։ And commodity prices are declining. Ապրանքների գները նվազում են։ This is good for those countries that have to buy commodities. Իհարկե սարավ այն երկրների համար, որոնք պետք է գնեն կամ ներմուծեն այդ ապրանքները։ But this is bad for the countries that sell commodity like Russia. Սակայն մյուս կողմից վատ է այն երկրների համար, ովքեր վաճառում են այդ ապրանքները, ինչպիսին օրինակ Ռուսաստանն է։
So Russia is being affected, and together with the geopolitical tensions, then there is some concern about growth in Russia. Ուստի դա ազդեցություն է թողնում Ռուսաստանի վրա եւ հաշվի առնելով նաեւ աշխարհակաղակական զարգացումները, որոշ մտավախություններ կան ռուսական տնտեսության աճի հետ։ As a result, Armenia's economy is slowing down. Դրա հետևանքով տնտեսական աճի դանդաղում է արձանագրվում Հայաստանի տնտեսությունում։ And the exchange rate is depreciating. Եվ արժեզրկվում է փոխարժեքը։ But the starting point is not that bad because inflation is low in Armenia and the fiscal position is in a good shape. Սակայն ըստ էության մեկնակետը այնքան էլ վատը չէ, որովհետև ֆիսկալ դիրքը լավ վիճակում էր եւ գնաճը ցածր էր։ So there is a need for the authorities to focus on maintaining economic and financial stability. Ուստի ուշադրության կենտրոնում իշխանությունների պետք է շարունակի մնալ ֆինանսական եւ տնտեսական կայունության։ And to support growth domestically because externally the situation is complicated. Եվ տնտեսության մեջ ներքին տնտեսական աճի օժանդակմանը, որովհետև արտաքին զարգացումները, որոնք արտաքին աշխարհից են գալիս, բացասական են։ And for that there is a need to focus not only what is happening today, but also what is the medium term and the structural reforms that are needed for Armenia. Եվ այդ առումով կարևոր է ոչ միայն ուշադրությունը դարձնել այսօրվա զարգացումների վրա, այլև միջնաժամկետ հեռանկարում դիտարկել։ Okay, so then I will stop here. Այսքանով երևի եզրափակել։ And then I can take a few questions. How many questions? How many questions? Ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել շատ կարևոր զեկուցման համար, իհարկե թարգմանությունը մեզ ստիպեց ավելի շատ ժամանակ տրամադրել այս կարևոր ներկայացմանը, պրեզենտացիային։ Ուզում եմ հաշվի առնելով ժամանակի սրությունը, իհարկե շատ կարևոր հարցեր են բարձրացնել, շատ հակիրճ ձևակերպենք հարցերը, եթե ելույթներ կուզենաք, հետո մենք կարող ենք նաև այդպիսի բաժին նախատեսել, բայց հիմա ներկայացված նյութի վերաբերյալ հակիրճ խնդրում եմ հարցեր։ Գիտեմ, որ պրոֆեսոր Ռոստանջյանը ամենասկզբից հարց ուներ, համեցեք, պարոն Ռոստանջյան։ Շնորհակալություն, շատ բովանդականից սիրուն զեկուցել համար, բայց ես չեմ ճիշտ եմ հասկացել, թե չէ, ինչքան աշխարհում իրավիճակը վատ է ու տխուր, այնքան Հայաստանում ուրախ է, դա է ճիշտ հասկացել, թե չէ, ես առաջի արց, սրանով, որ սրանով պայմանավորված արց, դուք խոսեցիք, որ մենք չափազանց մեծ հնարավորություններ, ինչպես դրամային իշխանությունները կենտրոնական բանկը, այնպես էլ կառավարությունը։ Մասնավորապես դուք խոսեցիք հարկաբյուջետային լուրջ կոնսոլիդացիայի մասին Հայաստանում։ Որն է դա, որ մենք չենք հասցրել իմանալ։ Մեկ, մյուս հարցը գիրեք հարցերը շատ է, բայց ես մտցնեմ հիմնական։ Տեսեք, որ ես նավթի There are too many questions here. You need to write down. No, don't worry, it's okay. Եթե կարելի շարունակել, դուք տեսեք, այստեղ ուրեմն նավթի առաջարկի եւ պահանջարկի վերաբերյալ միջև անգամ ՕՊԵԿ-ը ասում եք հակված չի, որ առաջարկը փոքրանա, մի թեթևակերպես շոշափողով Ամերիկայի Միացյալ Նահանգների Սաուդյան Արաբիային էլ ասեցիք, միջև անգամ Արաբիան էլ ցանկացած չի, դուք միջև անգամ ավելացրեցիք, ասեցիք, տեսեք մերձավորել արևելքում անկախ եւ իրադարձությունների, դատարանող դեպքերի, էլի նորից չեն ուզում առաջարկը փոքրանա։ Ով չի ուզում, կամ ով է ուզում, որ փոքրանա այդ առաջարկը, կամ մեծանա, կամ տատանումը։ Մեկ ես իհարկե հարցեր չեմ ուզենա շարունակել, ստեղ տեսեք, դուք ցույց տվեցիք այստեղ նավթի գների իջեցում, հետո տեսեք մի հատ ուրիշ սեկտոր եք նկարել, որտեղ կան նաև sense տարբերակ, որ գները կարող են բարձրանալ 15%։ Սա ինչի համար լռեցիք, հետո դուք սա մասին։ Yeah, I think that was the lost in translation. Մի հատ գները կես որ հարցերը դες շատ ստացվեց։ Գիտեք, մի հատ էս ռիսկերի բանը ավուսակին է ուտում։ Տեսեք, ռիսկերի կտրվածքում ասեցիք, որ ռիսկեր կա Չինաստանի ու Ռուսաստանի կապակցությամբ։ Ինչ ռիսկեր է։ Այսինքն կարող հանդերձանք
միանան իրար հետ համագործակցել, այս կողմ է Երևանում դες որոշում։ Դուք հետասեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգները ուզում է ավելի ուժեղացնել դոլարը, այսինքն ինչի մատուր է դոլարը։ Okay. We want to. There are many questions. More questions. Wow. Այսինքն աշխարհում դոլար է։ No, they are very good questions, very interesting. We will go through them. More questions, then I can group. Okay. Please. Ես առանցել եմ ներկայանում մեջ իզվեստ ավրապետ իշխանով հիմնավոր է այն հրապարակումները ռուսական որոշ ընկերություններ և բանկեր գնում են մեծ քանակով դոլարներ և տեղափոխում են Ռուսաստան։ Հաշվով Ռուսաստանում ավելի թանկ է գնել Եվ եթե դուք ունեք այդպիսի հաստատում եք այդպիսի տվյալները, ապա ինչ մասշտաբի է դրա հասնում և ինչ մեխանիզմներ են կիրառվում։ Եվ ինչ պետք է անի մեր կառավարությունը որ դրա դեմ անի։ Շատ լավ, ես ներողություն միջում եմ։ Իհարկե հաճելի է որ հնարավորություն ունեն նաև մեր թղթակցական կորպուսը ԶԼՄ-ները նույնպես հարցեր տալու Սակայն մենք հակված ենք այստեղ նաև պրոֆեսիոնալ քննարկում, վերջին դիրքորոշումների արտահայտում։ Հիմա հարցերը շարունակենք, դուք խմբավորված ըստ երևույթին կպատրաստվեք և մենք արդեն արտահայտում այդ հնարավորությունը կձեռնենք։ Բարոն Մնացականյան պրոֆեսոր։ Ես ցանկանում եմ լսել ձեր դիրքորոշումը կամ ձեր գնահատականը կենտրոնական բանկի իրականացված քայլերի վերաբերյալ դրամի արտադրության հետ կապված եւ պարոնի տեսանկյունից եթե մենք դիտարկենք, ապա եթե հնարավոր լինի 1-ից 5 բալի սանդրակում, ինչպես այն կարող է գնահատել։ Հաջորդը ներկայացեք։ So my first question is, do you think that this can be called as a short-term financial crisis in Armenia? Are we currently witnesses of this? The second question is, during the interview with Barsam, the Georgian National Bank governor yesterday noted that yes, the lari has devaluated, but it continues to increase in the latest week. So what Armenia doesn't do that Georgia was able to do, and what do you suggest in this case? The first question, yes, the question was already given about CBA policy and how much increase of the dollar can we still witness? Will it go to 700 dirhams for $1 or not? Thank you. Thank you. Ես հաշվել եմ նոյեմբեր ամսվա ընթացքում, թե որքան է կազմել ընդհանուր լոմբարդայի ռեպոյի ծավալները, ընդհանրապես 167 միլիարդ է կազմել, եւ կա միջակայք, որտեղ 10 օրերի ընթացքում կենտրոնական բանկը շատ ակտիվ դրամ է վաճառել եւ այդ դրամի վաճառքը պայմանավորվել է նաեւ շատ բարձր տոկոսադրույթներով, մասնավորապես հասել մինչև 24-ի։ Հիմա իմ հարցերը հետագայում է, նշեցիք կենտրոնական բանկի գործիքների մասին, դրամապարկայի քաղաքականության, բայց հետաքրքիր է կոնկրետ հետևել եք կազմում եք որից մի եզրակացություն կապված այս գործիքի հետ եւ բացի դրանից դրանով պայմանավորված են հայտնել, որ դոլար չի վաճառել մեր կենտրոնական բանկը, այլ հայտարարություն արել, որ դες միլիոն արդեն 4 միլիոն դոլար վաճառում։ Ես ուղղակի հետաքրքիր է, թե ինչ է տեղի ունենալու, որովհետեւ ես ճիշտ ասած նկատել եմ շատ սպեկուլյատիվ բնույթի գործարքներ, քան կոնկրետ դրամի կայունացման հետ Yeah. My question regards to the oil price decrease.
this, you mentioned that it refers to the demand and supply sides. The supply, I'm okay with that. Actually, there was a question. Now, regarding the demand, you mentioned that the demand is decreasing for the oil. Yeah, it's weakening, no less. Yes. But actually, and what is the reason? You said that the problem is the reason is the innovation technologies that are used and going to replace the usage of oil in the industries. But actually, we know that innovation is not a one-day deal, and in your projections for the oil prices, that wasn't included. So, is there a particular assessment, evaluation, how much really this factor affects the prices? Yeah, capital. Դա ենթադրում է պայմանագրերի փոփոխություններ եւ այլն։ Հասկանալի հարց, պարոն Մանուկյան, մենք գրեթե սպառեցինք, վերջին հարցը եկեք պայմանավորվենք, վերջինը կլինի այն խնդրեմ, հարց միայն վստահ։ Տեսանելի հորիզոնում սահմանները փոխարինվում։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիմա հնարավորություն ենք ընձեռում նորից։ Okay. I'm trying to group the question. Okay. Let me see. Okay, I'm with you again. Yeah. Okay, let's go. There are many questions, all of them very interesting. I try to group them. Let's see if I cover everything. If not, we can go a second round. Բազմաթիվ հարցեր տրվեցին, փորձեմ խմբավորել դրանք, եթե ինչ-որ բան բաց թողնեմ, կխնդրեմ եք ասել։ Yeah, I think that in the presentation, I have to explain that I didn't say that everybody is doing very bad at Armenian very well. Ես նախ ուզում եմ պարզաբանել, որ զեկուցման ընթացքում ասածս այն չէ, որ բոլոր երկրները վատ վիճակում են, իսկ Հայաստանը լավ։ I have to be very clear, the situation in Armenia is complex. Ես կուզեի մեկ անգամ ևս հստակեցնել, որ Հայաստանի իրավիճակը բավականին բարդ է։ But for the time being, it's not that bad as in other countries. And I can give you some example. Պարզապես այս պահի դրությամբ այնքան վատ չէ, ինչքան մի շարք այլ երկրներում։ Հիմա բերեմ օրինակ։ Russia's economy is going to decrease. It's going to make a contraction of around 1%. Շուրջ 1%-ով կրճատում է լինելու կամ տնտեսության անկում է լինելու Ռուսաստանում։ Ukraine, for instance, by 6%. Ուկրաինան 6%-ով։ Armenia is still growing, below potential, but still growing. Հայաստանում
դեռևս տնտեսական աճ է արձանագրվում։ Ճիշտ է, այն պոտենցիալ կամ ներուժի մակարդակից ցածր է, բայց աճում է։ The focus for us, and this is our also assistance to Armenia, is to help next year to make the best under the current circumstances. Եվ մեր նպատակը այն է, որպեսզի օգնենք Հայաստանին, որ ներկա պայմաններում էլ Հայաստանին հաջորդ տարի հնարավորինս լավ արդյունքներ արձանագրի։ And then for that, all of us we have to work together to make it happen. Եվ դա կարողանալու համար իհարկե համատեղ պիտի աշխատենք։ And this is one of my major message for you. Սա հիմնական ուղերձներիցս մեկն էր։ Then there was another question about the fiscal consolidation. I think that the data are very clear. Հաջորդ հարցը, որը կապված էր ֆիսկալ կամ հարկաբյուջետային կոնսոլիդացման մասին, կարծում եմ տվյալները կան, բոլորին տեսանելի են։ The deficit increased a lot during the last crisis. Որովհետև երբ որ նախորդ տքնաժամի ժամանակ բյուջեի պակասույթը կտրուկ ավելացավ, and now the deficit is much lower, around 2% of GDP. Հիմա այն բավականին ցածր է եւ կազմում է հնայի շուրջ 2%։ This is how we should call it, right? This is the consolidation. Yeah, it's a consolidation. Okay. It's irrespective of the fact that there is no investment in the country, but we should only be focusing on the budget number. No, I didn't say that. Yeah, but because of the consolidation that has been done, now Armenia has a space to expand the fiscal if needed. Ուղղակի ասածս այն էր, որ հաշվի առնելով այդ կոնսոլիդացումը կամ դեֆիցիտի կրճատումը, այժմ ունենք հնարավորություն անհրաժեշտության դեպքում այդ ցուցանիշը ավելացնելու համար։ That implies can I finish? Ես որպես մասնագետ ասում եմ, բյուջեի 40%-ը կապված է դոլարի հետ, եւ դոլարի ես ահավոր ուրեմն տատանման հետ կապված է ո՞ց է հավաքածու կատարում։ Ensure 100% execution of the budget. So this is why Yeah, no, I understand. This is a very important concern, but most of the capital spending in the budget are financed with the support of international organizations and is denominated in dollar. Կարևոր մտահոգություն է, ես հասկանում եմ, բայց այդ հանգամանքը, որ կապիտալ ծախսերի մեծ մասը ֆինանսավորվում է միջազգային կառույցների կողմից եւ այդ ֆինանսավորումը դոլարով է, դա արդեն And the debt also, most of the debt is on concessional terms also from international organizations that have favorable conditions. Մյուս կողմից պարտքերը, որոնք ներգրավում են միջազգային կազմակերպություններից, արտոնյալ պայմաններով է եւ բավականին բարենպաստ են այդ պայմանները։ And I said Armenia international organization if things get worse. Եվ ինչպես արդեն նշեցի, եթե ավելի վատանավիճակը Հայաստանը ունի ամեն դեպքում միջազգային կազմակերպությունների օգնությունն ու աջակցությունը։ So let's move to another question. There was another question also about the effect, the oil price. I mean, this is a very complex issue. Մյուս հարցը, որը վերաբերում էր OPEC-ին, նավթի գներին եւ այլն, սա բավականին բարդ հարց է։ But then what is happening now is that the demand is not decreasing, but it's very soft, it's very weak. Պահանջարկը չի ասի նվազում է, բայց բավականին թույլ է այս պահին։ Why? Because China is not growing as much as in the past. Եվ դրա պատճառներից մեկը հիմնական այն է, որ Չինաստանը չի աճում նույն տեմպերով, ինչպես նախկինում։ China is a major consumption of energy in the world. Էներգակիրների խոշոր սպառող է Չինաստանը։ Also the European Union. Նույնը վերաբերում է նաև Եվրամիությանը։ So the demand is not pushing prices up. Այսինքն պահանջարկը այնքան չէ, որպեսզի գները բարձրացնի։ The innovation that I mentioned are on the supply side. Ինչ վերաբերում է նորամուծություններին կամ ինովացիաներին, ապա դրանք տեղի են ունենում առաջարկի կողմին։ As you may remember, there are this new technology called fracking that they can get oil from rocks. Ինչպես հավանաբար գիտեք, նոր տեխնոլոգիաները, որը կիրառվում են, դրանք հնարավորություն են տալիս նավթաքարից միանգամից ստանալ նավթը։ So they have increased the oil production enormously, especially in the US and Canada. Որի հետևանքով զգալի ավելացել են արդյունահանման ծավալները ինչպես Միացյալ Նահանգներում, այնպես էլ Կանադայում։ So we have more supply, we have less demand. And on the other hand, մի կողմից առաջարկն է ավելանում, մյուս կողմից պահանջարկը նվազում։ Countries that are in the middle of a conflict like Iraq continue to produce oil.
country, Iraq? No. Մյուս կողմից այն երկրները, որոնք դեռևս հակամարտության մեջ են, օրինակ Իրաքը, շարունակում է արդյունահանել նավթ։ This is what we know for the time being. And the strategy of the OPEC, this is an interpretation because we don't know what happened in these meetings. Եվ իհարկե մենք փորձում ենք պարզապես մեկնաբանել այն տարբեր քննարկում ժողովները, որ OPEC-ում տեղի են ունենում, բայց ելնելով մեր ունեցած տեղեկություններից դա է։ Is to keep price relatively low. Նրանք ցանկանում են գինը հնարավորինս կամ հարաբերականորեն ցածր մակարդակի վրա պահպանել։ To make that some producers that have high cost, որովհետև այն արտադրողները, որոնց ծախսերը կամ որոնց համար ինքնարժեքը բարձր է, to be out of the market. շուկայից դուրս մղվել։ So this is how we see now the current situation. Իրավիճակը համենայն դեպս այսպես ենք պատկերացնում։ Yeah, there was also a specific question about China and Russia. Մի հարց կար, որը վերաբերում էր Ռուսաստանի եւ Չինաստանի։ I see that from the economic point of view, the problems that they have are domestic and not unrelated. Սրանք ավելի շատ ներքին խնդիրներ են այդ երկրների մոտ։ Russia has serious structural problems, investment is very low. Օրինակ Ռուսաստանը լուրջ կառուցվածքային խնդիրներ ունի, որի հետևանքով էլ ներդրումները Ռուսաստանում բավականին ցածր են։ Because of this heavy dependence on oil, the other productive sector in Russia is not very competitive. Եվ հաշվի առնելով Ռուսաստանի մեծ կախվածությունը նավթի արտահանումից, արտադրական ոլորտները մրցունակ չեն։ This is a growth model that the Russians have decided to put together, but now is in trouble because of the oil price. Սա պարզապես Ռուսաստանի կողմից կիրառվող տնտեսական աճի մոդելն էր, որը նավթի գների անկման դեպքում չի աշխատում։ China is a different story. China is focused on exporting goods to the rest of the world. Չինաստանը մի փոքր այլ ուղղվածություն ունի, որովհետև Չինաստանի ուղղվածությունը կամ ուղղվածության առանցքում արտահանումն է, ապրանքների արտահանումն է արտաքին աշխարհ։ And they are doing that very efficiently, but domestic demand are also low. Եվ դա նրանք կարողանում են արդյունավետ կերպով իրականացնել, սակայն ներքին պահանջարկը ևս ցածր է։ So China also is experiencing this slowing down in general. Ուստի ընդհանուր առմամբ Չինաստանում ևս արձանագրվում է տնտեսական աճի դանդաղում։ And also there are issues in the financial sector in China that is too much focus on the real estate, as I explained before. Եվ ինչպես արդեն նշեցի, մյուս խնդիրը, որ կա Չինաստանում, դա այն է, որ տնտեսության աճը շատ կենտրոնացած է անշարժ բույքի շուկայում։ Okay, now let's go back to Armenia. A question about Armenia. Վերադառնանք Հայաստանի վերաբերյալ տրված հարցին։ There was a question about the step that the authorities are taking right now. Հարցերից մեկը վերաբերում էր իշխանությունների կողմից ներկայումս իրականացվող քայլերին։ We support what the central bank is doing right now. The central bank is doing the right thing. Մենք աջակցում կամ կողմնակից ենք այն քայլերին, որ տվյալ պահին իրականացվում է կենտրոնական բանկը։ Դրանք ճիշտ քայլեր են։ The central bank intervened in the market to allow a smooth adjustment in the change rate. Քանի որ կենտրոնական բանկի միջամտությունները շուկային հետապնդում են փոխարժեքի ճշգրտումը սահուն դարձնելու նպատակով։ And now have a very small presence in the market to signal that the central bank is exiting the market. Մյուս կողմից ավելի փոքրացնելով մասնակցությունը շուկայում կենտրոնական բանկը ազդանշան է հաղորդում, որ աստիճանաբար ինքը շուկայից դուրս է գալու միջամտություններից։ To allow the banking system and market participants to find a new price. Որը հնարավորություն կտա բանկային համակարգին եւ շուկայի մասնակիցներին գտնելու նոր գինը։ On the other hand, it's as a complementary and it's keeping the drum attractive. Մյուս կողմից որպես լրացնող միջոցառում փորձում են պահել դրամը հնարավորինս գրավիչ պահել։ But tightening monetary policy in drum, liquid in drum. Սակայն մյուս կողմից փորձելով իհարկե խստացնել իրացվելիության պայմանները։ That's why there was an increase in the Lombard rate. Որի հետևանքով է Լոմբարդի տոկոսադրույքները բարձրացել են։ But it's consistent with this strategy. Այսինքն դա եւս համահունչ է իրենց կողմից իրականացվող ռազմավարությանը։ But there are other steps that have to be taken. For instance, the government, the treasury also has to issue government bonds that. Սակայն մյուս քայլը, որը կառավարությունը պիտի իրականացնի, վերաբերում է պարտատոմսերի թողարկմանը։ In the last few months, the treasury has been absent from markets.
վերջին ամիսներին Գանձապետարանը շուկայից բացակայել է։ It's important that the treasury goes back, issue bonds in drams to make drams attractive to investor and to savers. Իսկ կարևոր է որպեսզի Գանձապետարանը սկսի նորից պարտատոմսերի թողարկումով եւ դրամը դարձնի գրավիչ։ Բայց մենք ունենք ավելի ցուցակներ դրան եւ մենք ներկայացնում որին պայմանավորված չի աշխատում Yeah, no, I cannot say anything about the speculation. I mean, how you measure speculation, I don't know. This is speculation in foreign exchange market. Yeah. I don't know. I see a market working in which there are people finding a price, and it's very difficult because there is a lot of information that is changing. That's what I see. I mean, that's and this is what. And this is unfortunately market forces can be very bumpy at times. And it's why we have this kind of tools to help the process to take place in a way that is smoother. There was a very interesting question about capital controls. From different angles, but I think they're relating. Եթե մի քիչ փոքր այլ տեսանկյունից է հարցին մոտենում, բայց կարծում եմ նաև շերտ կապված է սրա հետ։ I think that at present Armenia is a very open economy with a very liberal trade and exchange rate regime. Այս պահին իմ կարծիքով Հայաստանը բավականին բաց լիբերալ տնտեսություն է, փոխարժեքի թե ընդհանրապես տնտեսության առումով։ This is something that has been good for business. Որը բավականին նպաստավոր է եղել գործարարության համար։ So we don't see now any kind of reason why to constrain this movement that could jeopardize business people to do what they have to do. Ուստի չեք գտնում, որ հիմա անհրաժեշտ կլինի ինչ-որ առումով սահմանափակել, որն էլ կվտանգի մարդկանց կողմից իրենց գործունեության կամ բիզնեսի իրականացումը։ But it is true that many countries in other parts of the world in the past, when they have this type of situation, have used capital controls temporary. Բայց ճիշտ է, որ մի շարք երկրներ տարբեր ժամանակահատվածներում, երբ որ նմանատիպ խնդիրներ են առաջացել, օգտագործել կամ կիրառել են նաև կապիտալի շարժի սահմանափակման։ But we don't see that happening now in Armenia. Ամենայն դեպս նման բան Հայաստանում չենք նկատում։ It's something that happened in situation of crisis and a very high level of stress. Դա միգուցե տեղի ունենում բարձր ճգնաժամային իրավիճակներում, երբ որ շատ բարձր ցնցումներ կան։ And the response to depends on how things evolve, definitely. Եվ իհարկե դա մեծապես կապված է նաև հետագա զարգացումների աստիճանին։ There was a very interesting question about Georgia. That's very interesting. Why the stories are so different? Մի հետաքրքիր հարց կար նաև Վրաստանի հետ կապված, թե ինչու են այսպիսի տարբերություններ առաջացել Վրաստանի եւ Հայաստանի իրավիճակում։ This is very difficult to assess, but the perception is that in Georgia there is a higher tolerance to movement in the exchange rate in general in the population. Դա իհարկե դժվար է գնահատելը կամ բացատրելը, սակայն տպավորությունն այնպիսին է, որ Վրաստանում ավելի մեծ հանդուրժողականություն կա տատանումների, կտրուկ տատանումների նկատմամբ փոխարժեքի։ People get used to and understand that sometimes the exchange rate could be appreciated, like in the summer now could be depreciated, and they include that in the domestic Մարդիկ ուղղակի միշտ էլ պատրաստ են, որ կարող է լինել ինչպես արժևորում, այնպես էլ արժեզրկում, արժևորում ինչպես տեղի ունեցավ ամռանը եւ արժեզրկում ինչպես տեղի ունեցավ վերջին ամսվա ընթացքում։ The central bank իրենք ուղղակի հարմարվում են այդ իրավիճակին։ The central bank has been following a similar strategy as here, with maybe less intervention, like more allowing the market to decide the rate. Կենտրոնական բանկը նմանատիպ ռազմավարություն էր իհարկե իրականացնում նաև Վրաստանում, սակայն պարզապես իրենք ավելի քիչ են միջամտել, թույլ տալով որպեսզի շուկան ինքնակարգավորվի։ And the interesting thing that we saw in the slides that I wanted to use as an example is that in this process of looking for the price, there was a huge depreciation, what we call an overshooting.
Եվ այս ժամանակահատվածում, երբ որ տեղի էր ունենում գնի որոշում, տեղի ունենում գերթռիչք։ And then there was a very sharp correction in a few days. Այնուհետև մի քանի օր հետո կտրուկ փոփոխություն է արձանագրում, այսինքն կտրուկ նվազում է։ So the people that got US dollar during the peak, they have been losing money. Այսինքն մարդիկ ովքեր ձեռք էին բերել դոլարը գերթռիչքի ժամանակ, իրանք զգալի կորուստ ունեցան հետո երբ որ նվազեց։ But European businesses are more used to this type of management and they are more comfortable with that. Բայց Վրաստանում բիզնեսը ավելի համակերպված է այս վիճակին եւ ավելի լավ են կառավարում այս վիճակը։ What else? I think there was a question about financial crisis as well. I mean, I think that the important message is that the banking system in Armenia, because of these constraints, regulatory and macroprudential constraints, is very resilient. Մեր կարծիքով բանկային համակարգը բավականին դիմադրողականություն ունի, հաշվի առնելով այդ մակրոպրուդենցիալները, որոնք գործում են եւ այդ կարգավորումները, որոնք առկա են։ In any case, if there is when there is an assessment of this situation, the central bank and also banks, they do a stress test. Որովհետև այսպիսի իրավիճակում ինչպես կենտրոնական բանկը, այնպես էլ բանկերը ստրես տեստեր են անցկացնում։ I believe everybody understands what the stress test is about. So you simulate how the system will behave in a very unfavorable situation. And depending on the result of this stress test, the central bank decided to establish the safeguards, the macroprudential, the ratios. Եվ այնուհետև այս ստրես տեստերի արդյունքների հիման վրա կենտրոնական բանկը կառուցում է նաև այն հիմնական հարաբերակցությունները, որոնք անհրաժեշտ են այս իրավիճակին արձագանքելու համար։ Some of the stress tests that usually is simulated is a very large depreciation as the one that we are having now. Ուստի այդ ստրես տեստերում եւս հաշվի առնվել այն սցենարը, որի դեպքում այսպիսի կտրուկ արժեզրկում է արձանագրվում։ So the banking system was already required by the central bank to have big buffers to handle a situation similar to this one. Ուստի արդեն իսկ բանկերից պահանջվում էր, որպեսզի իրենք ունենային անհրաժեշտ մակարդակի բուֆերներ, որպեսզի նմանատիպ իրավիճակում կարողանային դուրս գալ, իրավիճակից դուրս գալ։ And then looking forward, if things get worse, because you never know, there are, as I said, the central bank has further instruments and Armenia has the support of the international organization. Եթե հետո վիճակը ավելի վատանա, ինչպես արդեն ասեցի, կան գործիքներ, որոնք կան կենտրոնական բանկի ձեռքի տակ, ինչպես նաև ունեն նաև աջակցություն միջազգային կառույցներից։ Good. I think that's finished. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորի կողմից տիկին Թերեզա Դաբան Սանչեսին, այսպիսի կարևորագույն խնդիրների վերաբերյալ մեծ մեկնաբանություններ տալի եւ Արժույթի միջազգային հիմնադրամի տեսակետը ներկայացնելու եւ վերլուծությունը համատական վերլուծություն կատարելու, նաեւ գիտական շրջանակների առումով կարծում եմ քննարկման առումով կարևոր կլինի տիկին Սանչեսին հաշվի առնել մեր բոլորի մոտեցումները, միգուցե նաև Հայաստանի տնտեսական եւ արժութային դրամավարտային քաղաքականության տնտեսության ժամանակ հաշվի առնելու այս իրողությունները եւ նաև գիտական հիմնավորումները։ Շնորհակալություն։ Երկու ժամ մենք դիպոց չարչարեցի։